Լավ, անցած վիդեոյում ծանոթացանք այս ամբողջ process-ներին։ Հուսով եմ հասկացաք իմաստը, ես որոշեցի այս մի մասը նորից բաժանեմ նրանից, որովհետև սա ամենակարևորն է, հիմա որ պետք է այս մեկում ասեմ, այս ամբողջ շարքի ամենակարևոր մասն է։ Տեսեք, ես կապակցում եմ ամբողջ գիտելիքները, որ կան մեր ձեռքը մարդկության, որ հասկանանք այս աշխարհը ինչ է, ու ինչ են մեզ ասում, ու process-ները որն են դրա մեջ։ Հիմա վերադառնանք մեր թուբալկայինին, որը հազիվ թե այսքան բան հասկանում է, այսինչ որ մենք քննարկեցինք, բայց ինքը շատ լավ է հասկանում մի բան, դա համոզված եղեք, ոնց է Աստված աշխատում։ Ու դրա վրա ինքը խաղում է, այսինքն Աստված քեզ չի ստիպում, ասում է, ուզում ես հավատա, ուզում ես չէ, բոլոր մարդիկ էլ գիտեն Աստված ինչ է, բարություն, արդարություն, խիղճ, շնորհք, կա մի մարդ, որ այդքանը չի հասկանում, այսինքն այդ մենակ էլ չէ, դրանից ավել է, էլը ամենաուշը այդ մարդը այն ժամանակը հասկանում, երբ իր հետ անարդար են վարվում, դա ինքը լավ զգում է, յուրաքանչյուր մարդ համոզված եղեք դրանում, իսկ թուբալկայինը մարդկանց ասում է, չարը արեք, մենակ դրանով արդյունքի կհասնեք, գողացեք, թալանեք, քցեք, սուտ խոսացեք, այս մեկը իրա ամենասիրած ձևն է, այս սուտ խոսալը, կրվեք իրար հետ, քեզ թող շատ լինի այն մեկին քիչ, ամենաշատը ինձ, եկեք ինձ միացեք, օգնեմ ուրիշների դեմ, որ դուք ունենաք, մնացածը չունենան, հետո մեկը մեռնելուց ոչ մի բան հետները չեք տանելու, բայց դե ու մեծ մասին էլ խափում գցում է, դրան չանդրադառնամ, նայեք այդ երկիչ սպորտսմեն հարուստները կամ պոլիտիկները ոնց են կյանքներն ավարտում, եթե մտածում եք պատահական է, որ Բերեզովսկին մեկ է Վիտնի Հյուստոնը լոգարանը Վաննայի, ասենք այդ որտեղ որ լոգանում է, դրա մեջ օկուլտ սպանություն են արել երկուսին էլ եւ այլն, մի խոսքով։ Ինչի է այտենց ասում, արեք, այս թուբալկայինը, որ մենքից օժանդակություն չստանանք։ Այո, մենքը օգնում մենակ բարի սրտով մարդկանց, չարերին չեն օգնում։ Այսինքն, եթե չարի քեզ գործել, էլ չես կարա բարին գործես։ Մենքի առումով եմ խոսում ես։ Ինչքան էլ անես, չեն օգնի։ Կմնաս մենակ թուբալկայինի դեմ, որը քեզ կոչնչացնի, ոնց որ շուտով Թուրքիան, չնայած Էրդողանը որոշել է սուրբ տղա դառնալ։ Բայց Աստված քեզ կոժանդակի, եթե որոշես բարին անես։ Այսինքն մենքը չէ, բայց Աստված օժանդակում է։ Ամեն ինչ հաշվի է առնվում։ Նույնիսկ ամենափոքր բարիկը Աստված բոլորին, ով ուզում է ճիշտ ճանապարհով գնա, առանց բացառության օգնում է, հուշում է, օժանդակում է, բայց ելի եմ ասում, որոշողը մենքն են ու հիմնականում ազգերի հետ կապված մենքի որոշումը, եթե որոշեցին, Աստված անում է դա։ Այսինքն բոլորս է գիտենք Աստվածի արժեքները որն են, դանով պետք է շարժվել, որ դեմը առնել այդ թուբալկայինի։ Հետո երկրորդ ուժը այս թուբալկայինը այնա, որ այդ էգրեգորները կապվում են մարդու հետ Աստծո նման, նույն ձևի, այսինքն էլ, այսինքն կապը նույն ձևի է տեղի ունենում, համ Աստծո, համ էգրեգորի, ու խոսում են էլի նույն ձևի մարդու հետ, այսինքն դու ունես ընտրություն, որ հասկանում ես Աստված երբ է քո հետ խոսում, գործերը ստացվում է, եթե հետևում ես էգրեգորի ասածին, դե պարզա ուրա դա տանում, երկուսն էլ ներշնչակի միջոցով են գործում, օրինակ որ նոր Քուրանից քննարկեցինք, ընդ մենք Մովսեսին ներշնչեցինք, որ գիշերով դուրս գա Եգիպտոսից, որտեվ իրանք ձեզ ուզում են հետապնդեն։ Տենց էլ անում է Մովսեսը, գիշերով դուրս է գալի, դուրս բերում Իսրայելի ժողովրդին Եգիպտոսից։ Աստված Մովսեսին ներշնչեց, մի վախեցի, վերցրա փայտը, այն որ օծեր դառը, եւ այլն եւ այլն։ Հասկացաք, այսինքն ամեն ինչ տեղի է ունենում ներշնչման միջոցով Աստծուց, նույնն էլ մենքը, էլի Աստծու միջոցով են գործում։ Հուսով եմ հասկացանք, ամփոփեմ այս մասն էլ, էգրեգորները, եթե հիշում եք, տարբեր տեսակի են լինում, մեկը քեզ ստիպում է ինչ-որ բան անես, ասենք ծխես, մեկը պրոստը ինֆորմացիա է քեզնից քաղում, չի պատասխանում, օրինակ հայր մերը, դե ոչ մի բան չտալով դիմացը դրա, պատասխան այսինքն, բայց քեզ գցելով այն աչքի տիրակալի կառավարման տակ, ոնց որ մնացած կրոնները հերու պահելով Աստծուց, մեկի օրինակ քեզ վերցնում է իր կառավարության տակ, փորձելով ընդհանրապես բոլոր դրսի ազդեցություններից, նաև Աստծո խոսքից քեզ զրկի, օրինակ եզդիների էգրեգորը, Շիվայի տղեն, որ ասեցինք, դե դա անհնար է, Աստված միշտ է կարա կապվի, եթե մարդ ցանկանա, բայց եթե մենակ դրան ես լսում ու չես հասկանում ոնց է դա տեղի ունենում Աստծո հետ կապը, ու տրվում այդ մտքերով, երբեք էլ չես գտնի Աստծուն, չնայած ինքը բոլորի հետ խոսում է,
թե կարող է բացի սրանից չէ իր հետ էլ է խոսում, բայց նա դա չի հասկանում։ Թե գիտեք այդ օկուլտիստները էգրեգորներից ոնց են ինֆորմացիա քաղում, պարապում են այնքան մտնել տրանսի մեջ եւ այլն, որ այդ ներշնչանքի միջոցով ինֆորմացիա ստանան։ Հենց նույն ձևի գլխի մեջ միտք է գալիս, այսպես ասած, ու արդեն գիտեն ինչ ինչոց է։ Իսկ աստծուց ինֆորմացիա ստանալու համար պետք չի տրանսի մեջ մտնել, պետք է իրան պրոստը դիմել, ու նա միանգամից նույն վարկյանին պատասխանում է։ Գաղտնիքը գիտեք ինչու՞ է, որ եթե ձևը չգիտեք ոնց դիմեք աստծուն ու ոնց ստանաք այդ պատասխանը, բան չեք հասկանում։ Առաջնորդվելով մուլտիկներով, որ աստվածը ծովը բացում է երկու մասի եւ Իսրայելը ծովի հատակով անցնում է, ու երբ տենց բան չի լինում ձեր շրջապատում, մտածում եք դե հակամ հեքիաթա կամ տենց բան կա, բայց առաջ էր, հիմա էլ չկա, աստված մեզ լքել է, ոչ ընդ է խեղճ նվաստ բան, ես այի առաքյալի հեքիաթներ էլի, հասկացաք, հենց դրա համար ամեն ինչ կերծված է, ես դրան արդեն անդրադարձ եմ, ես այի գրքերը քննարկելիս։ Դե արդեն ինձ թվում է լրիվ պրոցեսները հասկացանք, կամ գոնե կողմնորոշվեցինք որոշ չափով, կարակ մի քանի անգամ նայեք, որ պարզ լինի միտքը, բայց ես շարունակեմ։ Այս տուբալկայինի ազդեցության տակից դուրս գալու համար պետք է շարժվենք աստծո խորհրդով, հայեցակարգով, հավասարություն, արդարություն, չստել, ասենք եթե պետք է սուտ ասես, լավելովա մի պատասխանի այդ հարցին, օրինակ, քան անմեղ սուտ ասես, հա, հետո չշնանալ, չգողանալ, մի խոսքով արդար, ինչը դուք ձեզ չեք ուզում անել, դուք է ուրիշին մի արեք կոպիտ ասած, բոլորս հայ ենք, բոլորս եղբայրներ ու քուրեր, մեզնից ու աստուց բացի մենք ընկեր չունենք, ոչ մեկի տակ չպարկեք, որտև եթե աստված ու այդ մենքը, որ ասում է, մեր կողմից լինեն, որ իրանք ես պահին սկսեցին անել, որտև Նիկոլը արդար մարդ է, մեզ հաղթող չի լինի, եթե մենք օգնությունից հետո գորոզանանք ու մարդ թափտանք բոլորի վրա, մեզ չեն ուժանդակի, ոնց որ թուրքերն ու ադրբեջանցիները արեցին, այլ պետք է ազգովի հասկանանք, մեզ տալիս են ուժանդակում այս պահին, շուտով բոլորդ կտեսնեք, դա աստծուց է գալիս, ու այս հնարավորությունը չպետք է մենք բաց թողնենք, մենքը ուժանդակում են միայն այն ազգի, այսինքն ով աստծո տաճարում է ապրում, այդքան բան, դա պետք է անհատից մինչև վերին կառավարություն լինի, որը այսօրով մաքուր սիրտ ունի, պարզը 100% չեն լինի մարդիկ տենց, բայց պետք է դրան ձգտենք, դա մի օրում չի լինի, պետք է ամբողջ ազգին օգնենք հասնել այդ մակարդակի, բայց ամեն մեկը պետք է սկսի հենց Իրանից, իրա առօրյայից, հենց այս վարկյանից, դժվարա գիտեմ, բայց այդ է ձևը, չեք ուզում մի արեք, հետո չբողոքեք ինչ են մեզ ցեղասպանում, լացեք, գնացեք Եվրոպայի դուրը ծեցեք, որ ցեղասպանությունը ճանաչեն, չնայած իրանք էլ հենց կազմակերպել են այդ, հատկապես Անգլիան ու Ֆրանսիան, ուրիշները չէ, կայմա Ռուսաստանի հետևը մտած կոպիտ ասած է սոված տրուկները, որ իրանց ձեռով երկիրը ծախեցին, բոլորին սպանել տվեցին, հիմա գնում են ուզում են մտնեն սպանողի հետևը, հա, ասենց կոպիտ ասեմ, մենք ենք դա թույլ տալիս, որ մեզ անեն, ուրիշները մեղավոր չեն, հասկացեք, հայերն են իրանց ձեռքով անում։ Ու երկրորդը, որը նույնպես շատ կարևոր է, ու առանց դրա այս առաջի կետը լավ չի գործի, դա այն է, որ ոնց կապվել աստծո հետ, որ մեզ ճիշտ խորհուրդ տա, որտեղ մենակ աստված գիտի ամեն ինչ, ինչ անցյալում էր, ինչ ներկայում է, ինչ ապագայում է, ինչ յուրաքանչյուրի սրտում է, ինչ յուրաքանչյուրի համար ամենալավ որոշումն է ու տարբերակը, ցանկացած հարցի շուրջ, ատամներս ոնց մաքրեմ, որ բիզնեսը դնեմ, հա, որ գործերս լավ գնա, այսինքն աստված մեզ ուղղորդի մեր համար ճիշտ ճանապարհով ամեն բնագավառում տալով քեզ այն, ինչ որ քո համար կոնկրետ ամենալավ տարբերակն է, հնարավորությունների բազմությունից, ու միաժամանակ, եսի իլի շատ կարևոր, անջատի ես տուբալկայանի էգրեգորներից, որ իրանք չկարողանան իմանան մեր մտքերը ու ընդհանրապես կռահեն մեր հաջորդ քայլերը, իր այդ է հնարավորություն, ինքը կարում է այդ կապվածների հետ, ինչքան շատ կապված լինեն, այնքան լավ իմանա իրանք ինչ են մտածում, հավատացեք, նենց որակով այդ է աշխատում, որ իրանք կարան, ասենք եթե պիտի մի տեղ գնա, սկզբի սաղին նայմա ինչ հանդե կատարվում, ու դաժ եթե չի ստացվում, ընթացքում իրան հանում են այդ պրոբլեմներից, էլի կամ հուշում են, ասում են ես ասենց բանալնելու, զգուշեղի կամ սենցարան են ցար, բայց մի խոսքով, եթե ուզեք աստված ձեզ իրանց յուրաքանչյուր քայլը կհուշի ու կասի ոնց դեմները առնեք ու իրանց ոչնչացնեք, այո, շատ հասարակ պրոցես է, բարդ բան դրա մեջ չկա,
Եթե դու բալկայինը իր տերտիրներին ու ստրուկներին սորացնով ոնց իր միաշկանի պապայի հետ կապվեն, ես է ձեզ ասեմ, ոնց իսկական աստծու հետ կապվեք, հազար անգամ ավելի հեշտ է ու օգտակար։ Հիմա վերցնում ենք թուղթ ու գրիչ ու սկսում գրել։ Դե սկսենք։ Չէ, միշտ ապեք անջատել, եսի սենց չի կարելի անել, ես դրա համար էի ցույց տալի։ Դե սկսենք։ Ուրեմն բացատրեմ ոնց է դա աշխատում։ Եթե ուզում ես կապվես հայրմերի հետ, չէ, օրինակ, ինչ ես անում, այո, հայրմեր, որ եկի, ինքս է Սուրբ Եղիցի անուն, քո եւ այլն, դե ինձ թվում է գիտեք մեծ մասը։ Որ ուզում ես կապվես Ալլահի հետ, մուսուլմանների ինչ ես անում, ես ոնոր գորգորում եմ, օրինակ Ալլահու Ակբար եւ այլն, գլուխը գետնին խփում, ինչքան ուժեղ ենքան լավ, որ ճակատին սենց սև կետ առաջանա Մեքայի մզգիթի ուղությամբ, հատուկ արարողություններ եւ այլն։ Եթե ուզում ես կապվես օրինակ Եզդիների սև Էգրեգորի հետ, մտնում ես տրանսի մեջ, կամ այսինքն ես սատանիստների Էգրեգորն ես ուզում կապվես, այնտեղ սատանիստական աղոթքներ կան, որ իրար հետևից տենց կրկնես անշնորհ բառեր, կապ չունի, ինչա կարևոր ձևը ոնց անես աղոթքը, արարողությունը, պրոցեսը կրկնվող, որ մտնես այդ տրանսի մեջ, սենց ասած, հասկացա՞ք, այսինքն կոպիտ սենց հեռախոսի օրինակով բացատրեմ, որ պարզ լինի, վերցնում եք լսափողը ու ուզում եք կապվեք հայրմերի հետ, որ երկնքում է, հավաքում եք հեռախոսը համար, օրինակ 1 2 3 4, այսինքն հայրմեր, որ երկինքս ես եւ այլն։ Ու դեն զանգում եք կապում հետը։ Ալլահի հետ որ ուզում եք կապվեք, զանգում եք 4 3 2 1, Ալլահ Ակբար բան, ընդը հասկացաք, այդ զանգը գնում է, կապվում եք իր հետ։ Այն սատանիստների սատանա հետ որ ուզում եք կապվեք, դե ցավը նույն բանն է, բայց հա, հավաքում ես համար, օրինակ 6 6 6, չէ՞, դե իրենք շատ են սիրում, այդի կապվում ես իր հետ։ Լավ, հասկացանք, բա աստծո հետ ոնց կապվես, ինչ համար հավաքես, որ պատասխանի, չգիտեք է թե հեռախոսը համարը, չէ, ոչ մեկ չի իմանում ոնց անես, դե ասեմ ոնց, միայն վերցնում ես խոսափողը, աստված արդեն լսում է, ոչ մի բան պետք չի հավաքել, ինքը ամենուրեք է, ամեն ինչն է, կարաս հանգիս խոսաս աստծո հետ ամեն տեղ, որտեղ որ ուզում ես, այսինքն այդ աղոթքները, արարողությունը, որ ձեզ սովորացնում են, կամ ուրիշներին միայն իրանց այդ աղոթքը սովորացնողի Էգրեգորի հետ կապվելու համար է, կամ աստծու հետ կապված մտքերից շեղելու, ուրիշ ոչ մի իմաստ չունի այդ երկերը եւ այլն, որ ես եկեղեցու մասին պատմում եի, հուսով եմ հասկացա, կամ ոչ սրան գոռում են, հանգիս չափավոր ձայնով ա դա պետք անել ամեն ինչը, այսինքն աստծու հետ կապվելը ոնց է, ոնց ուզեք, ասենք աստված, աստվածս, իմ աստված, աստված ջան, ոնց ուզում եք նույն բանը, կարևորը միտքը հասկանաք, ում հետ եք կապվում, ոնց որ Մուհամեդ առաքյալը ասում էր, կամ Հիսուսը ասում էին, աղոթքի ուղությունը պետք է լինի ոչ թե երկինք, կամ Մեքա, կամ Արևելք, կամ Երուսաղեմ, այլ աստծո տաճարին, հավատքին, այսինքն դուք դիմում եք աղոթքում մտքով աստծուն, այդ է լրիվ հերիքա, ամեն երկրի լեզվով կա այդ բառը աստված, բոգ, գոդ, եսին գադ, գոդ, լա եւ այլ, ամեն ազգ իր բառերով դա պետք է անի, դրա համար է հրեաների չեն թողում, որ դիմեն աստծուն, ասում են հանկարծ աստծուն չտա, այդ մեկ, հուսում հասկացաք, երկրորդը, մարդու խոսքը մեր աշխարհում, մեր տիեզերքում, խոսքը դա չափ է, ինքը կարող է փոփոխել իրականությունը, պետք է խոսալ չափավորված ձայնով, բարերը, տարերը դա լրիվ ինֆորմացիայի մասնիկա, չափա, այսինքն այդ միջոցով դուք փոխանցում եք ինֆորմացիան աստծուն ու փոխում իրականությունը, սենց ասեմ, որ հասկանաք, օրինակ, քայլում ես փողոցով, մեկը ընդդեմից մեկը գոռաց այ ոչխար, օրինակի համար, չէ, ինքը այդ ինֆորմացիայը, այդ չափով փոխեց քո հոգեվարքը արդեն, ու դու արդեն էլ այն հինը չես, արդեն փոփոխված է քո մտածելակերպը, վիճակը, ճնշումը կարող բարձրանա, ուզում ես անպատվես կամ ծեծես, հա, այսինքն պարզ օրինակով ցույց տա, որ հասկանալի լինի ինչ եմ ասում, այսինքն որ ասում են լավ բաներ մի ասա, աչքով չտան, դա սուտ է, հենց այդը պետք է լավ բաներ ասես, որ լավ բաներ ստանաս, այսինքն աստծուն ասում ես, վայ ինչ սիրուն երեխա է, փառք աստծո,
Այս փառք Աստծո, Աստծուն փառք տալը շատ կարևոր է, միշտ փառաբանեք Աստծուն, այդ կապի որակն է ապահովում, այսինքն էլ ասում է, ասեք, վայ, այսինչ սիրուն բալիկ է, փառք Աստծո, որ դա իրականանա։ Խոսքը, բառը, մարդու, դա կոդ է, որով մենք կապվում ենք Աստծո եւ մնացած ինտելեկտով իրակների հետ, այդ էլ հասկացանք հույսով։ Հիմա դիմելու ձևը, պրոստը խոսում ես Աստծո հետ, փառաբանում Աստծուն ու խնդրում, որ քեզ տանի ճիշտ ճանապարով, այսինքն ինքը քեզնից հազար անգամ լավ գիտի, որն է քո համար, ազատի այդ էգրեգորների ազդեցությունից, ու որ կապը տիրա հետ լինի միայն լրիվ ձեր խոսքերով, իմ ասածով անպայման չի, ես հասարակ օրինակ եմ ասում, սրա իմաստն է կարևոր, էլի, ու խոսալը խոսքով ասել, մտքի մեջ էլ է լինում, բայց խոսքը ավելի լավ է, չափավոր ձայնով, այն որ մզկիթի վրից գոռում են, տենց պետք չի։ Ու եթե ինչ-որ հարց ունես կամ խնդրանք, հարցնում ես Աստծուն, ստանում ես միանգամից պատասխան, դրան էսա կհասնենք այդ հասկանալու պահին։ Դա է աղոթքի միակ իմաստը, որ ոչ մուսուլմանները, ոչ քրիստոնյաները չեն հասկանում, ինչի համար պետք է աղոթեն։ Դուք մինչև հիմա հասկանում եք, իսկ թուբալկային օկուլտիստները դա հասկանում են ու ձեզ սովորացնում են ուրիշ աղոթքներ, արարողություններ, պրոցեսներ, որ լրիվ ուրիշ բանի հետ կապվեք, այսինքն բացատրեմ, հասկանանք, աղոթքը պետք է լինի պարտադիր օրը 3 անգամ։ Դուք ուզում եք մի արեք, ես ուզում եմ ասեմ, ինչի է պարտադիր 3 անգամ, դրանից ավել ինչքան շատ, այնքան լավ։ Առաջինը, արթնանալուց հետո միանգամից, որ քնածեր, զարթնեցիր, Աստծո հետ կապը վերահաստատվի։ Այդ էգրեգորներից անջատի մարդկանց, որ ոնց որ տրանսի մեջ լինես, էլի, սենց կոպիտ ասած, այսինքն ուղիղ կապ հաստատված լինի անխափան, օրվա ընթացքում ուղորթում ստանաս Աստծուց, քանի որ կապված ես իր այդ։ Հետո հաջորդ աղոթքի կեսօրից հետո, ինչեւ մայրամուտ օրինակ, այսինքն օրվա ընթացքում, որ այդ օրվա կեղտերը, որ զարթնելուց հետո հավաքվելա, նորից զրոյացվի, էլի մաքրվի կապը Աստծո հետ, վերահաստատվի, սխալ որոշում չկայացնես օրվա ընթացքում։ Ու ամենակարևորը, այդ իրեքից քնելուց առաջ, որ կապդ քնելուց առաջ պինդ ու ամուր Աստծո հետ լինի, որտեվ Աստված երազում քեզ կարա նենց բաներ ցույց տա, որը ներշնչելով այդ որ նոր քնարկեցինք, տենց հեշտ չի հասկանա, այս այդ էլի կքնարկենք ապագայից կամ ավելի մանրամասն քեզ բացատրի քո հարցի պատասխանները եւ այլն, այսինքն ամենակարևորը քնելուց առաջնա, որ մինչեւ որ քնես այդ կապի հետ քնես, ուրիշ բանի հետ չկապվես այդ ընթացքում, էլի։ Իսկ եթե չես անում աղոթքը, կապվում ես էգրեգորների հետ, որը մեր օրերին ամեն քայլափոխին է, երեկա մենակ դրա մասին մտածել, կամ ամուլետին նայել ու գիշերը տեսնում ես վախենալու իրազները, կամ վատ մտքեր օրվա ընթացքում, սխալ որոշումներ, չես կարող քնես, դեպրեսիա եւ այլն եւ այլն, նայած ինչքան ամուր է քո հոգեկանը ու չափի մաքրության զգացումը, որ չտրվես այդ էգրեգորներին, այսինքն ամեն մարդու մոտ ուրիշ ձև է ստացվում, էլ եթե կապ չունես Աստծո հետ, էլի անպայման չէտի լինի, բայց դրանով ճիշտ ուղղորդում ես ստանում։ Սա էլ հասկացանք, պետք է օրվա ընթացքում պահպանել կապը Աստծո հետ, կապ չունի նստած ես աղոթում, կանգնած, քայլելուց, ընդհանրապես ոչ մի արարողություն պրոցես պետք չի անել, խոսալ պրոստը, ու երկու բաննա կարևոր, ասենք տեղաշորի մեջ քնելու ժանակ գիշերը պետք չի, մինչև պարկել արեք, որ չմոռանաք, հա, ու երկրորդը, եթե այդ աղոթք եք ուզում անեք, հա, ասենքն պետք է փորձել մոտարապես, ասենք այս կողքի աղմուկներից ազատվեք, էլի, այսինքն աչքերն ես փակում, թե մի քիչ ավելի հանգիստ տեղ ես գնում, ու այսինքն ոնց որ կենտրոնանում ես դրա վրա, ասենց ասեմ, բայց ոչ մի արարողություն պետք չի անել։ Հիմա, բա ոնց ես ստանում պատասխանը Աստծուց, երբ ճիշտ ձևի կապվեցիր, պատասխանը ստանում ես միանգամից։ Ըստ օրինակի համար մի դրվակ ներկայացնեմ էլի Կուրանից, որ հասկանաք ինչ է իմաստը։ Մովսեսը բանա խնդրում Աստծուց մինչև Եգիպտոս գնալը, Սուրա 20:26։ Ասում է, խնդրում է, սիրտս լայնացրա, գործս հեշտացրա, լեզուս արձակի, տուր օգնական իմ ընտանիքից Ահարոնին, եղբորս, ուժս շատացրա, իրանով, որ կիսի իմ հետ միասին, այդ միսիան, հա, եւ մենք ավելի հաճախ քեզ փառաբանենք եւ հիշենք քեզ հաճախ։ Հասկացա՞ք։ Ասում է, մենք քեզ հիշենք հաճախ ու հաճախ փառաբանենք, այսինքն աղոթենք, ասում է, ու հիշենք, որ կապը ամուր ու պինդ լինի Աստծու հետ,
չշեղվենք հանկարծ մեր ճանապարից։ Ու հենց փորձում եմ, հենց բրծնում եմ Մովսես այդ աղոթքը, Աստված ասում է, դու ամեն ինչ ստացել ես արդեն, գնա կտեսնես, ու գնալով տեսնում է, այսինքն երբ այդ պահը հասնում է, Ահարոնն է գալիս, հետո փարավոնի հետ խոսալու պահին լեզուն է բացվում, գործը հեշտանում է, ինքը հասկանում է, որ Աստված օգնեց իրան այդ պահին, չնայած օգնությունը արդեն հենց այն աղոթքի վաղ ստացել էր, ամեն օգնությունը իր ժամանակին է հասնում, հա՞, մի ամիս առաջ այդ օգնությունը օրինակ խնդրել էր ու հետո ստացել էր, հասկացաք, երևի լրիվ չէ, այ դա սկզբում ամենադժվարն է, հասկանալ պատասխանը, բայց որ հասկացաք այդ պրոցեսը, գնալով ավելի հեշտանում է ու ուժեղանում, այսինքն կա մի քանի ձև հասկանալու Աստծո ուղղորդումը ու պատասխանները, դա հրաշք չի, դա մեր առօրյանը, ծովը չի բացվում ընդ երկնքից, ես հրեշտակներ են իջնում, դա կախված է ձեր չափի զգացումից, սրտի մաքրության ու մտքերի մաքրությունից ու ամենակարևորը Աստծո հետ կապից, բայց դա բոլորն է կարան անել, կապտել աղոթքով է լինում, էլի մտքերով աղոթքով կապ ես հաստատում հետը, կա երեք ձև, առաջինը հասկանալու մասին է խոսքը, հա, պատասխանի, ամենահեշտ ձևը քնելուց առաջ, եթե կապը պահպանում եք, հարցնում եք աղոթքում, չեք շեղվում ուրիշ բաների, այսինքն դրանից հետո գնում է Lady Gaga-ի կլիպը նայում կամ ուրիշ բաներով ծխում ես եմ ինչ անում, այսինքն աղոթքից հետո ձեր բարերով ոչ մի ուրիշ աղոթք, ոչ մի հայր մեր և այլն, միայն ձեր բարերով, որ հասկանաք ում եք դիմու, էդի հերիքա, ու հարց եք տալիս, հա, Աստված ձեզ երազի մեջը պատասխանը ցույց է տալիս, որ հիշում եք երազը և ձեր հարցը, արդեն կարաք հասկանաք ինչա ասում, եսի ամենահեշտ ձևն է հասկանալու պատասխանը ստանալու, ստե օրինակ բերեմ, պարզ որ հասկանաք, էլի կան երազահաններ, ընդե չէ, ասենք դրանք բոլորն են հին ժամանակներից են գալիս, ասում են որ վարունգի տեսար, էս է նշանակում որ ես իմ դանակ տեսար կամ գազար տեսար, էս է նշանակում որ գութան տեսար, էս մեկն է նշանակում, այս երազահանները 200-300 ամյակներ առաջ են ստեղծվել, ընդ է բոլորն է վարուն գազար գութան էին տեսնում, ասենք գյուղում ապրողները կոպիտ ասած, հավ, կով, ես իմ, հիմա արդեն ուրիշ այն մեծ մասը քաղաքներում է, գութան բան չկա, մեկը բժիշկ է, մեկը դասատու է, մեկը վարորդ է, մեկը ժուռնալիստ է, համբյուտերշիկ է, այսինքն բացատրությունը երազում լինում է ձեզ հասկանալի պատկերներով, Աստված չի խոսում քո հետ բարերով, եթե լսում ես երազում մեկը քո հետ խոսում է ձայնով կամ ականջի տակ ձայն ես լսում, դա Աստված չի, այդ պրոցեսը լինում է մենակ ներշնչելով որոշակի իմաստներ ու նշանների տեսքով, օրինակ բերեմ շատ հասարակ որ հասկանա, օրինակ վարորդ ես, քո գործն է, ավտո ես քշում ու ունես տունը ծաղիկ, հա, հասարակ բան եմ բերում, հասկանաք ինչ եմ ասում, ծաղիկը լավ չի աճում, չորանում է, բան չգիտես ինչ անես, աղոթում ես Աստծո ու ասում ես Աստված ջան, օրինակ ոնց անեմ, ծաղիկս լավ չի աճում, որ չչորանա, հիմա դեարի ու վարորդին բացատրի ոնց անի, որ ծաղիկը չչորանա, չէ, ինչա ցույց տալիս վարորդին, որ ջրի ծաղիկը, չէ, դե պարզ օրինակ եմ ասում, օրինակ երազում տեսնում ա վարորդը, որ ավտոյի ապակի մաքրելու ջուրը կամ ռադիատորի ջուրը պակաս ան, դե լույսը վառվում ա, այսինքն ինքը երազի մեջ տեսնում է, որ ավտոյի ջուրը պակասելա, պետքա ջուր լցնի, այսինքն ծաղիկին պետքա ջուր, կամ ասենք շլանգով ջուր ա լցում ավտոյի ակերի վրա լվանում, հա, ավտոն ա լվանում շատ ջրով եւ այլ, կոնկրետ սենց ա դա աշխատում երազի մեջ, կամ ցույց ա տալիս ինչ պետք ա անի, դե ցնցող որ ծաղիկն ա ջրում, ասենք կոպիկ եթե քիմիկոս ա նույն հարցը տվողը, տեսնում ա երազի մեջ, ասենք ջրի բանաձևը, էլ հետի էլի եմ ասում, կախված է հարցի բարդությունից ու մարդու մաքրությունից, չափի զգացումից, ինչքան պարզ հասկանալիա նա կտեսնի դա, հետո էլ տեսնելուց հետո պետք է հասկանա ինչ իրան ցույց տվեցին, ու ժամանակի ընթացքում դա գնալով ուժեղանում է, մի անհանգստացեք, որ տեսնեք, կհասկանաք ինչքան շատ ես կապը պահպանում, այնքան ավելի պարզ ու ուժեղ ես դա տեսնում ու հասկանում, եթե առաջ օրինակը, երկրորդ օրինակը, պատասխան ստանալու ձևերից, դե պարզ առօրյայում կողմնորոշվելու համար երազները մենակ հերիք չի, այսինքն Աստված ձեզ տալիս է նաև հուշում առօրյայում, օրինակ ուզում ես իմանաս ինչ որ բան, հարց ես տալի, օրինակ բա Աստված ջան, ուզում եմ իմանալ ոնց եղա, որ օրինակ ոնց ստիպեցին մեր զորքերին Ղարաբաղի կռվի ժամանակ նահանջեին,
չեմ հասկանում, օրինակ, հա, մեկ է ընկերդ որոշ ժամանակից հետո Ղարաբաղից զանգում է ու ասում աղբեր դավաճան հրամանատարները ռուսների հետ ասում էին նահանջեք, որ չենք նահանջում, հակաօթային պաշտպանությունն էին անջատում, գալի տղեկին օդից սպանում էին, ուզած չուզած նահանջում էինք։ Ու տենց աստված քեզ տվեց պատասխանը, հուշեց քո հարցի։ Կամ ասում ես ճարանում սուրճ բերեք, քեզ չայ են բերում սրճի փոխարեն, էլի ասենք ասում են հերիքը սուրճ խմես, թեյ խմի, առողջությունդ մի վնասի եւ այլն։ Պետք է այդ պրոցեսները հասկանալ, երբ են քեզ ուզում հուշել։ Սա երկրորդ ձևն է, ավելի դժվար է հասկանալ, բայց որ այդ պրոցեսի մեջ ես ժամանակի ընթացքում պարզ հասկանում ես, էլի ասենք հարցը տվեցիր ու կյանքի իրադարձություններով գալիս այդ պատասխանը, պետք է հասկանաս երբ է դա գալիս։ Դրա համար պետք է կապը պահպանես Աստծու հետ ու Աստծո օրենքներով ապրես, որը ես ծրայն սկզբում ասեցի այս վիդեոյի։ Եվ կա երրորդ ձևը, այդ արդեն ամենա որակյալ ձևն է, որ ռուսերեն ասում է վշի պիլատաժ, հա, այդ արդեն այն ժամանակ է լինում, երբ լրիվ կապված ես Աստծո հետ, լրիվ մաքուր մարդ ես, ասենք մաքուր մտքերով, ապրելակերպով, Աստծո օրենքով, բայց էլի անպայման չի տենց լինի, առանց դրա էլ կարա լինի, բայց եթե կապդ ուժեղ է, դրանից յուրաքանչյուր վայրկյան, սենց ասած կոպիտ ասած, կարաս օգտվես, էլի։ Սա արդեն սենց է տեղի ունենում։ Եթե քեզ ինչ-որ հարց է խուզում, հարցնում ես Աստծուն սպոնտան, բա Աստված ջան, օրինակ, էսի ինչա ասենք ավտոն փչացել է, չգիտես որտեղ տանես, որ սարքես, օրինակ, էլի կոպիտ բան եմ ասում։ Ասեն, որ Աստված հրաշքով ավտոյից փչացած մասը չի սարքի, էլ ասենք դե մոտորը խփել ասես Աստված ջան, խնդրում եմ սարքի մոտորը, տենց չի աշխատում։ Հարցնում ես ու սկսում ես օրինակ դրա մասին մտածել, բա ուր տանեմ, սակոյի մոտ տանեմ, երրորդ մաս տանեմ, Չարբախի ավտոդզո փճողի մոտ, թե Վալոդի մոտ, մեկ է ոնց որ զնգում է գլխիդ մեջ, ասում ես, արա հա, Վալոդի մոտ պետք է տանեմ, ու հասկանում ես պատասխանը, այսինքն որոշումը բացահայտ հասկանում ես գլխի մեջ, քեզ ներշնչում է, այսպես ասած, կամ օրինակ մտածելուց սենց միտք է գալիս, ասենք ու մոտ տանեմ, էլի հարցրեցի, Չարբախ տանեմ, երրորդ մաս տանեմ, մեկ է պայտակ, ինչ որ միտք է գալիս Սաքոյի ավտոն, մեկ է հիշում ես, ասում ես, արա հա, Սաքոն էլ սենց բան ուներ, տարա Վալոդի մոտ, լավ սարքեցին, ուրեմն այնտեղ պետք է տանեմ, Վալոդի մոտ, հասկացա՞ք։ Այսինքն քո գլխի մեջ միտք է գալիս, որը դու զգում ես, որ այդ է ճիշտ որոշումը, պրոստը զգում ես, հավատացեք, որ դրան հասնեք, կզգաք, ու միտքը կապ չունի ինչ հարցը, արդյունքը միշտ գոհացնող է լինում, որ երբ հետևում ես այդ խորհրդին, գործդ առաջ է գնում։ Եթե ստացար հուշում, էլի ես նույն սխեմայով, ու ասում ես գնա վատ բան արա, ուրեմն 100% Աստծուս չի, ու մեկ է կարողա միտքը գա, ասի չէ, Վալոդի մոտ չէ, Մանվելի մոտ տար ավտոն, տանես, լրիվ փչացնի, օրինակ, այսինքն էլի սխալ ես հասկացել։ Այս պրոցեսի իմաստը նա է, եթե հուշումը ստացար ճիշտ տեղից ու շարունակական դրական ուղղությամբ փոփոխվում քո կյանքը, ուրեմն ճիշտ տեղից ես հուշումները ստանում։ Եթե ինչ-որ հուշում ստացար ու արեցիր ու վատ բան եղավ կամ ոչ մի փոփոխություն, դե պարզ է որտեղից է, չես հասկացել կամ հա, էգրեգրի չես ստանում, այսինքն այդ հուշումը պետք է ունենա շարունակական դրական ծավալման բնույթ ու կիմանաս, որ ճիշտ տեղի հետ ես կապնվել, պարզ ու հասարակ։ Մի անհանգ ստացեք, որ այդ պրոցեսը հասկանաք ու անեք, դա միանգամից տենց հեշտ չի լինում, բայց ժամանակի ընթացքում մենակ ուժեղանում է, եթե մաքուր մարդ ես, մաքուր կյանք ես վարում, ամենակարևորն է դա, թե չէ կմնա երազի մակարդակի կամ ընդհանրապես հուշում չես ստանա։ Նույնց եմ ասում, դա գնալով ուժեղանում է, երեք պրոցեսն էլ կան ու լրացնում են իրար նայած հարցի բարդությունից ու Աստծու հետ կապի աստիճանից։ Լավ, այսինքն այս նույն բանը կարելի է օգտագործել նաև կառավարման պրոցեսներում, չգիտես որ ասենք ճյուղումներ դրում անես, օժանդակես այդ ճյուղը, դե դեպքեր կա, չգիտես պրոստը ինչքան խելացի մարդ է լինես, որնա ճիշտ տարբերակը, ոնց անես, որտեվ երկուսն էլ ապագայի հետ է կապված, որ որոշումը ընդունես, չէ՞։ Այդ ասենք ճիշտ տարբերակ ընտրելու համար բոլոր ոլորտներում հասցնելով կառավարման որակը համարյա 99.9%-ի կարելի է, երբ որ դնում ես ղեկավար մաքուր մարդկանց, որոնք բացի նրանից, որ մաքուր սիրտ ունեն ու խելք, դե խելքի պետք է ունենալ, ունես չի լինի, էլի, հա, նաև կրում են, կարողանում են օգտվել այս միջոցից, այսինքն համարյա առանց մարդկային սխալ թույլ տալու,
ոնց որ 7-րդ դարի արաբ ստանում էր մակեդոնացու, մակեդոնացու մոտ է Ստալինի մոտ, իրանք իրանց չափի զգացումով, այսինքն մարդկային հատկություններով, սրտի մաքրությանով, որակով, իրանց նպատակներով, գիտելիքներով կարող էին հասնել տենց որակի, թե մենակ դրանից չի կախված, ուրիշ շատ բաներ էլ պետք է ճիշտ կառավարում իրականացնելու համար, բայց դրանց հետո, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, մարդ պետք է ապրի Աստծո օրենքով, բոլորն էլ գիտեն դա, ինչա, մի խփի, մի գողացի, մի շնացի, վատը մի արա, արդար եղի, օգնի կողքին, փողով կամ այնքո ավելցուկով ինչ ունես, առաջինը քո ծնողներին, երեխաներին ու ընտանիքին, հետո եթե հերիքի, մյուսներին էլ, են նույնիսկ ամենաչնչին սուտը կամ դե լավ ինչ որ է, այդպես մի փոքր եմ խափում գցում, մի արա, մտածի դա ճիշտ քայլը որն է ու ընտրի ճիշտ տարբերակը, ու հավատացեք, տենց անելով ավելի մեծ օգուտ կստանա, քան 2 կոպեկ գողանալով կամ խափելով, եթե մտածում եք, վաղ չանե ոնց եմ ապրելու, հետո բացի դրանից աղոթքը Աստծուն ձեր բարերով հասկանալով, բայց ում հետ եք խոսում, խնդրելով տանել միայն ճիշտ ճանապարով և խնդրել ազատել ձեզ այդ էգրեգորներից, ազդեցությունից, հա, որ ձեր կապը միշտ Աստծո հետ ամուր լինի, բայց ձեր բարերով, ոչ մեկի ասածով չէ, մենակ ձեր սեփական բարերով, այսինքն ամեն աղոթքում 2 բան է կարևոր, որտեվ դա իմաստն է աղոթքի, առաջինը, որ կապը Աստծո հետ պահպանվի, երկրորդը կողմնակի կապեր ազդեցություններից ձեզ ազատի, շորհակցնելու պա, ու նա միանգամից դա անում է, ու ճիշտ ճանապարհը ձեզ համար ցույց տա, մնացածը թե հարց կտաք, թե փառաբանեք, թե ինչ արդեն ձեր գործն է, ու զարթնելուց հետո օրվա ընթացքում քնելուց առաջ, հա, որ կապը կայուն լինի, ու որպեսզի ամբողջ օրվա ընթացքում հատկապես գիշերը կողմնակի ազդեցությունների երկրի տակ չընկնեք, վերջ, դրանից ավել ինչքան ուզում եք օրվա ընթացքում կարականեք, դա կապ չունի 20 վայրկյան, մի րոպե 30 վայրկյան, ընդհանրապես ոչ մի կապ չունի, նույն բանն էլ այդ շամաններն են անում, գիտեք իրանք ոնց են կապը պահմիած էգրեգորների հետ, բայց մի տարբերություն, որ Աստված ամենահզորն է ու ոչ մեկ դեմը չի կարա ոչ մի բան անի, ոչ մի էգրեգոր, ոչ սևացած, ոչ ստիտ, ոչ այս աչքը, ոչ դրանք էլ հենց այդ աչքն է սարսափում Աստծուց, դա էլ ասեմ իմացեք, ու Աստված ձեզ տալիս է այն, ինչ ձեր համար լավ է, միլիարդներ չի տալիս, ամեն ինչ, ինչ որ ձեր կյանքը բարելավի, ուղղորդելով ձեզ այնքան ունենակ, որ ձեզ անհրաժեշտ է հանգիստ ապրելու համար, և մի քիչ է ավել, որ օգնեք ձեր մտերիմներին կամ ուրիշ մարդկանց, հուսով եմ հասկացաք, բան չմոռացա, հասա աշխատում է 100%, բայց չմտածեք, լավ էլ ոչ մի բան պետ չի անել, Աստված իմ տեղ ամեն ինչ կանի կամ կսովորացնի ինձ, հա, չէ, տենց չի լինում, դրան զուգահեռ դու էլ պետք է քո մաքսիմում ջանքերը ներդնես, ասենք կոպիտ օրինակ ուզում ես լավ աշխատանք գտնես, ես բոլորը օրինակները հասկանալու համար ինչ նկատի ունեմ, հա, ասում ես Աստված ջան, լավ գործ եմ ուզում ու նստում ես տունը, սերիալ նայում, կոֆե խմում, սպասում ես հա լավ գործը կտան, տենց չի աշխատում, պետք է գնաս գիտելիք հավաքես, սովորես, կարդաս, դիպլոմ ստանաս, կամ անպայման չի, նայած ինչ գործ ուզում ես, հա, ու այդ ընթացքում խնդրես, որ Աստված օժանդակի մաքսիմալ գիտելիք հավաքելու, իսկ եթե արդեն այդ պրոցեսը արի ավարտել ես, ապա պետք է ակտիվ աշխատանք ման գաս, անհրաժեշտ քեզ համապատասխան աշխատանքը, Աստված քեզ կմատնատնշի ու կօժանդակի ոստանաս, կամ ընդհանրապես նենց պրոցես կընթանա, որ կողմնակի ուրիշ տեղից կստանաս ուրիշ աշխատանք, բայց որը քո համար ամենալավն է, քո պատկերացրածից է լավը, լավ, դե այդքանը որ անեմ, ասմա հինա ինքնաբերաբար կստանամ, չէ, ինքնաբերաբար չես ստանա, այլ այդ հավաքած գիտելիքը փորձի արդյունքում կստանաս, բայց Աստված հասցնում է քո ջանքը, արած գործը մաքսիմումի քո համար, օժանդակելով ամեն քայլում, բարձրացնելով որակը մինչև 99% ու անջատելով քեզ կողմնակի ազդեցություններից, այդ է իմաստը, ճիշտ ուղղորդելու որոշումներ կայացնելու մեջ, ու նաև ուրիշ բնագարնան փորձեք կտեսնեք մի խոսքով, եթե ուզում եք, չէ, ինձնից հասնում մենակ ասելը, հուսով եմ հասկացաք, դու էլ պետք անես, որ քեզ օգնեն այդքան բան, ես մեկն էլ ասեմ, որ ուշադիր լինեք այդ էգրեգորների միանալու ժամանակ, երբ նրանք կապվում են մարդու հետ, մարդը սկսում է հորանջել, կամ երբ Աստված ձեզ ազատում է դրանից, էլի հորանջում եք, այսինքն համ միանալուց, համ բաժանվելուց հորանջում եք, բայց անպայման չի միանալու պրոցեսը հորանջով լինի, հիմնական դա կապված է մտքերի հետ, մեկ է գլխիդ մեջ անհասկանալի վատ մտքեր է գալիս, նյարդայնանում եք,
ինչ որ այլասերություններ է գալիս, հա չար մտքեր է գալիս, հոգնածություն, օթից եկած եւ այլն, կարակ հասկանաք, որ ինչ որ բան նենց չի, ու խտրեք այդ ազդեցությունից ձեզ ազատեն Աստված, այսինքն ազատվելը դրանից միշտ հորանջով է կապված։ Եթե հորանջեցիք, ազատվում եք դրանից Աստծուց խնդրելուց հետո։ Եթե չէ, ուրեմն ոչ մի ազդեցություն չկար, դա կարելի է մոտավորապես տենց ստուգել, հասկանալ։ Լավ, ինձ թվում է առայժմ այսքանը հերիք է, տենց շատ ինֆորմացիա, փորձեք դրանով առաջնորդվել, հասկանալ կամ նորոշվել, կամ ասել հիմարությունը դուք գիտեք։ Ստե երկու բան էլ վերջում ասեմ։ Առաջինը, պետք չի կույր հետևել գրություններին հին, նույն Քուրանն էլ, դա Աստծո խոսքն է, բայց դա մահացած գիրք է, այսինքն մուսուլմանները բռնում են, դնում են երեխու գլխին, որ բուժի, ես իմ ինչ որ տես բաներ են անում, կամ այդ երեխեն շատ է հասկանում, մեջը ինչ է գրած, որ ստիպում են կարդա։ Նույնն էլ Բիբլիան, դրանց մեջի Աստծո խոսքով, դե Բիբլիան կեղծած է, բայց մասեր կան մեջ, այնպես չի, որ լրիվ կեղծած է, այսինքն դրանց մեջի խորհուրդը հասկանալով պետք է շարժվենք, որ Քուրանում ասում է ստրուկների լավ վերաբերվի, չի նշանակում պետք է ստրուկ պահենք, որ իրանց հետո լավ վերաբերվենք, այլ խորհուրդը պետք է մեջի հասկանաս, դա է իմաստը, մարդկանց հետ լավ վերաբերվի, բարի գործի, Աստծո տաճարը, խորհուրդը, ճանապարհը որն է այդ գրքերում, ու քեզ ինչա ուզում հոշի, այդքան բան։ Ամենակարևորը դա պետք է լինի հոգու փրկության մասին միտքը, ես կյանքի բարիքները բոլորը անցողիկ են, ունեցեք ամեն ինչ, ինչ ձեզ հարկավոր է մարդուն վայել կյանք վարելու համար, եւ դրանից ավել, որ օգնեք ուրիշների, մնացածը հետները չեք տանելու, այդ մեկը լավ հիշեք, եւ պետք չի խեղճ նվաս լինել, այլ միասին իրար օգնող, ուժեղ ու հպարտ մեր ազգով, Աստծո խորհրդով ու ժանդակությամ շարժվող, եւ հասկացեք վերջապես, որ կյանքի իմաստը մենակ լափելու, շնանալու, քծնվելու, թալանելու փողի մեջ չի, այլ նայա, որ քեզ տված հնարավորությունները օգտագործես մաքսիմալ ու ապրես մարդավարի։ Իրանք թքած ունեն, իրանք կարան սաղինը սպանեն, 50 միլիարդ մարդ կսպանեն, թե 10 միլիարդ, թե 1 միլիարդ, թե 5 միլիոն, կարևորը որակ են ուզում ստանան մենքը։ Այ էտա, ամբողջ իմաստը էս մեր կյանքի էտա, ոնց ստանան որակյալ մարդիկ, որոնց տան հնարավորություն, հետո շարունակել իրանց կյանքը, վերջ։ Դա մի օրում չի լինելու, բայց պետք է սկսենք հենց այս պահից ու օգտագործենք մեզ տվող հնարավորությունը մոտակա 1-2 տարում, ու դրա վրա կառուցելով դուրս գալով այս թուբալկայինի օրենքների գրեգրի տակից, կառուցենք երկիրը նենց, ոնց որ մենք ենք ուզում, մեզ ոչ մեկ չի կարա խանգարել, եթե մենք դեն շարժենք։ Ես ձեզ դեռ լրիվ չեմ ասում, շատ բաներ կա, ժամանակին ամեն ինչ կասեմ, նրանք պարտվելու են համոզված եղեք, բայց սկիզբը պետք է դնենք մենք, ամեն մեկս մեր կյանքում, մեր արարքով ու մեր ջանքով, էտա ուրիշը մեր տեղը չի անի, սրանից պետք է սկսել ու ունենալ համբերություն եւ հարմար պահին, որ շուտով կգա, մենք ունենանք բազա, որի վրա կարանանք կառուցենք, հուսով եմ միտքս հասկացաք։ Դե այս վիդեոն մինչև պատերազմի սկսելը վերջի վիդեոն էր, ես ձեզ ուզում եմ տամ իմ մեյլի հասցեն, հեսա գրում եմ, եթե այս թեմաների հետ հարցեր կա կապված, կարա գրեք կամ այդ մեյլով, կամ այս կոմենտներում, ես YouTube-ի կոմենտներն էլ եմ նայում, դրանք էլ կնայեմ, ու միշտ ժամանակ եմ ունենալու հաստատ, ու կպատասխանեմ բոլոր հարցերին, եթե լինեն համոզված եղեք։ Ես նորից եմ ասում, ինձ ձեզանից ոչ մի բան պետք չի, ոչ փող, ոչ օգնություն, ոչ մի բան, ես ամեն ինչ ունեմ, ինչ որ իս պետք է Փառք Աստծո, ուզում եմ մենակ օգնել ձեզ հասկանալ այս աշխարհի կառուցվածքը, ու որ ինչա պետք անել, որ սրա տակից դուրս գա մեր ազգը ու անհատները, որտեղ մեր ամբողջ կյանքը դա մոլորություն է ու խափեություն։ Ես ձեզ լրիվ բացահայտ ներկայացեցի, ոչ մի սուտ բան չեմ ասել, ես տալիս եմ ուղղորդում ձեզ կողմնորոշվելու այս աշխարհի մեջ, որից հետո արդեն դուք ինքներդ կարող եք ամեն ինչում կողնորոշվել ժամանակի ընթացքում։ Դե հայր ջան, չընկճվեք, ապրեք արդար կյանքով, Աստծո ճանապարհով ու Աստծո հայեցակարգով։ Առայժմ շուտով էլի կհանդիպենք համոզված եղեք։